Ածն կձերփակալի արժո կոնիգ Գասպարյանին հարգելի բարեկամներ աշխագraft տեսանյութ հենց իմա բոլոր հայերի համար Գասպարյանին կկալանավորեն, ինչը քննարկվել իմ քայլում։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Իշխող Խաղաղաքացիական Պայմանագրի Կուսակցության Կենտրոնական Գրասենյակում 3 տեղի է ունեցել վարչապետի աշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Կուսակցության նորընտիր աջակցամարորների հետ։ Եվ նրանք որոշել են ստեղծել 44 օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողով, որի մեջ կներառվեն նաև Արտախորհրդարանական ուժերը։ Այս փուլում նման որոշում կայացնելն ու այդ մասին հայտարարելը ինքնին ուշագրավ է, քանի 44-օրյա պատերազմի մասով հանձնաժողով ստեղծելու մասին խոսել են ողորթարանական ինչպես արդեն նախկին, այնպես էլ նոր ընտրված ուժերը։ Այս հայտով իշխանությունը ձգտեց առաջ անցնել անդիմությունից։ Ավելին, այս տարվա ապրիլի 16-ին զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանը դիմել էր ազգային ժողովի նախագահին, ողորթարանական իշխանական եւ ընդդիմադիր խմբակցությունների ղեկավարներին։ Նա եւ պաշտպանության հանձնաժողովի նախագահին 44-օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժող նք չգտավ։ Եվ հիմա արդեն իշխանություններն են նման առաջարկ անում, եւ սա էլ պատահական չէ։ Ժողովուրդ թորաթերթը տեղեկացավ, որ երեք որոշ իmkայականներ քննարկել են հարցը, որ այս անձնաժողովի աշխատանքի հիմքում դրվելու է Օնիկ Գասպարյանի գործելաուճի mass-ով բացահայտումներ անելը։ Նրա աշխատանքում որևէ բացասական բան գտնելը եւ քերությունների պատասխանատվությունը նրա գլխին կոտրելը։ Խնդիրը դրված Պատերազմի Պարտության համար կանանավորել Օնիկ Գասպարյանին։ Հավելենք, որ Պատերազմի առիթով Հայաստանի Հանրապետության գլխավոր դ կայացվել է պայտական դավաճանության մասին առնվազն 6 հանցագործության հաղորդում, որոնցից եւ ոչ մեկով քրեական գործ չի հարուցվել։ Newth ի աղբյուրը armlur.am։ Կրակոսները հայաստանի սահմաներին դարձեր են սովորական։ Մոսկվան ու Բաքուն փորձում են հայաստանին ստիպել ցթորագրել իրենց համար աննրաժեշտ փաստաթղթերը։ Երևանի ցթորագրությունը որոշիչ նշանակություն ունի։ Դրա բացակայությունը լիովին զրկում է Լավրովի ծրագրի իմաստը։ Մոսկվան եւ Բաքուն չեն կարողանում ընդունել, որ իրենք անիմաստ վատնել են փամփուշները եւ սպանել հազարավոր մարդկանց։ Արդեն 9 ամիս է Պուտինը ու Ալիևը սпасում են Երևանի вороշմանը։ Նրանք իրենց պլաններն են փոխանցել Հայաստանին։ Ալիևը խաղաղ պայմանագրի նախագիծը Պուտինը այն կարտեզները, որոնց վրա գծված են Հայաստանի նոր շահմանները, որเปզ Երևանը դրանք ստորագրի հակարակում են Սոտկի երասխի Սևը ճի մոտակայքում գերի են վերցնում մարախուղի պատճառով մոլորված օվյուներին եւ զինվորներին երասխում եւ կարվաճարում նոեմբերի 9-ից իվեր առաջին անգամ հայկական կողմը պատասխանեց ըստ աշնոնական տվյալների ցուլ չեն տվել ճշտամու ԱԹՍ-ին ներթափանցել հայաստանի օթային տարածք օկտագործվել է հոփ իսկ կարվաճարում հակարակորդը հաղորդել է սպանված բայիմասին Հայկական կողմը դիմել է ՀԱՊԿ-ին եւ Ռուսաստանին եւ արդեն ստացել է պաշտոնական merjum: Դրանից հետո Երևանը իրավունք ունի չləզել ու ռուսների չկրակելու համար կոչերը: Հայաստանում ռուսահապտակ փորձագետները այդ կոչերը բացատրում են դրանով, որ Երևանը չպետք է Մոսկվային տնի այնպեսի իրավիճակի մեջ, որ նա ստիփված լինի ուղիղ մարտի մեջ, մեջ մտնել Ադրբեջանի հետ: Ռուսները կտրականապես հրաժարվում են օգնել: 645 ճկրակել եւ վարկելում են դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ կամ այլ ուժային կենտրոնների։ Այս կապակցությամբ Երևանը ունի 3 քայլ։ Հնարավորել ռուսների հետ դաշինքից անցնել ինքնապաշտպանության եւ դիմել ՄԱԿ եւ այլ ուժային կենտրոնների։ Այս պարադիգմը մահացու կդառնա մեր դաշնամուհի համար, որի հիմնյակ նպատակն է հայաստանը պահել ռուսական ծիրում։ Բաքվի և Մոսկվայի առաջարկած ծրագրերը ոչ մի բարձ ընդառնակում տարածաշրջանի խաղազարգացման հաղորդակցությունների բացման եւ սահմանների ապաշրջապակման մասին։ Անթագարակը նոեմբերի 9-ի հայտարարությունից հետո փակվեց վարտենիս մարտակեր ճարապարը, առաջարկվող փաստաթղթերը Հայաստանի մասնատմ ծրագրին։ Ռուսաստանը հասկանում է, որ չի կարող պահել Հայաստանը եւ կամաթեա կամ Երևանին դրդում է կայացնել իգնիշխան որոշումներ։ Թուրք պատմաբանը հraparakել է Թուրքիայի սենսացիոն արխիվային փաստաթուղթը, որն ապացուցում է հայոց ցեղասպանությունը։ Անվանի Թուրք ցեղասպանագետ Թաներ Ակչամը ընդիմադիր Թե 24 լրատվամիջոցում հraparակած իր հոդվاتی մեջ անդրադարձել է Թուրքիայի արխիվներում ողาวող մի փաստաթղթի, որը հայերի massայական վերացման մասին մինչ օրս հայտնի ամենահին Օսմանյան փաստաթուղթն է։ Գրում է Էրմենի Հաբերը։ 1914 թվականի դեկտեմբերի 1-ով թվագրված այս որոշումը ընդունվել է Էրզրումի քենտկոմի կողմից եւ նույն օրը ղախնի նշումով ուղարկվել Ստամբուլ։ Որոշումն ուղարկվել է Հերագրիտեսկով եւ պահանջվել է, որ ոչնչացվի Հերագրատան նարկա կրկնօրինակը։ Նշված որոշումը վերաբերվում էր Վանի եւ Բիթլիսի հայերին։ Թե դե կենտրոնում եւ թե շրջաններում առանձեջնահապես ձերփակալել հեղափոխության ղեկավար հանդիսացող կամ մուսուլմանների վրա հարցակվել պատրաստվող հայերին, իսկ հարցակվելու պարագայում ակսորել նրանց բիթլիս եւ ոչնչացնել, ասված է փաստաթղթի 4-րդ հատվածում։ Ակչամի գնահատմամբ սա ըստ էության մենակ տղամարդկանց վերաբերվող մի յուրատեսակ քանխարգելիչ միջոցառում էր եւ նշված որոշման մեջ ոչնչացում վար գիրառությունը շատ կարեւոր է։ Մենք այլ աղբյուրներից էլ գիտենք, որ 1914 թվականի դեկտեմբերի 1-ի այդ որոշումը գործի դրվեց, սակայն Իրանում այն իրարվել ոչ միայն տղամարդկանց, այլ նաև կանանց եւ երեխաների նկատմամբ։ Պոտենցիալ սպառնալիքը կանխելու նպատակով իրարվող ոչնչացումը մի քանի ցեղասպանությունների բնորոշ առանձնահատկություն է։ Գրում է Աքչամը, զուգահեռներ անցկացնելով հրեաների դեմ նացիստների կողմից իրականացված հոլոկոստի հետ, այս դեպքում եւս նախապես վճռված էր կանխալ տղամարդկանց պատմությունը սակայն ի վերջո թիրախում հայտնվեցին նաեւ կանայք եւ երեխաները <th>ներակչամը շեշտում է նաեւ որ հայոց ցեղասպանության վերաբերյալ պաշտոնական որոշումը միայն այս մեկը չէ որը ի դեպ վերաբերվում էր միայն որոշակի վայրերի Հայոց ցեղասպանության մասին վերջնական որոշումները կայացվել են 1915 թվականի փետրվարի 15-ին և մարտի 3-ին։ Թուրք ցեղասպանագետները հայտնում են, որ այդ որոշումների արկայության մասին վկայել է երիտ Թուրքերի Միություն և Առաջադիմություն Կուսակցության կենտրոնական կոմիտեի անդամներից Բեհաեդդին Շաքիրը։ Շաքիրը 1915 թվականի մարտի 3-ին իր գործընկերոջը գրած նամակի մեջ բառացիորեն ասել է կուսակցությունը վճռել է հայրենիքը ազատագրել այդ անիցիալից հեղից հայերից ոչնչացնել Թուրքիայում ապրող բոլոր հայերին որը անգամ մի հայ չմնա եւ այս առումով լիազորել է կառավարությունը իսկ Ակչամի վկայությամբ նամակը կրում է հենց Շաքիլի ստորագրությունը, ինչը շատ հեշտ ապացուցելի է։ Ցեղասպանագետը տեղեկացնում է, է, որ արկայն նաև 1914-ից 15 թվականների Տարբեր նահանգապետերի կոմիտե Ստամբուլ ուղարկված մի շարք հերագրեր, որոնց մեջ նահանգապետերը բացեի բաց խոսում են հայերին ոչնչացնելու առراجեշտության մասին։ Նույնիսկ այդ նպատակով ճնշում են գործադրում Ստամբուլի վրա։ Բոլոր այս փաստաթղթերը եւ վկայությունները չեզոքացնում են Թուրքիայի պաշտոնական թեզի մեջ շեշտվող այն պնդումը, թե հայերի ցնչացման մասին ողակին նպատակադրված որոշում երբևէ չի եղել եւ հայերի դեմ գործողությունները իբր նախորոք ծրագրված չեն եղել։ Newsy աղբյուրը news3.com